с этим прекрасным, чудесным театральным праздником. Дай Бог, чтобы на Земле был мир и много-много-много творчества. А теперь самое главное. Բաց էքստրային ես միտուկ արդեն բացել եմ, չի շարաժանային ձեր համբերությունը և այսպես տարվա լավագույն գին դերակատար Արաքսա Այո! Ես կարոտում եմ կեզ եվ սիրում եմ և անձան կարաջ, ամգատում եմ կարաջ։